Ասենք կոռուպցիոները հարցնում են հիմա կոռուպցիայի մասին ու լուրջ դեմքի արտահայտությունով։ Չէ, ընդհանուր ենք ասում, եկեք անձերի վրա չկենտրոնանանք, հա, ես ոչ մեկին Աննա Գրիգորյան, ոչ մեկի վրա չենք կենտրոնանում, հա։ Կոռուպցիայի կոռուպցիոն խումբը հարցնում է կոռուպցիայի մասին ու ասում է, վարչապետը ճիշտ է ասում, ժողովրդի ու մեր նույն մեր ստեղն է հասել, այդ գիտեք ինչ է ձև անելը, այդ ասում եմ, գնում են բան են անում, ինչա, գողը գոռում է, բռնեք գողին, հա, ես ուղղակի զարմանում եմ, որ ասենք այդ աստիճանի մարդիկ կարան ձև անեն, որ դա իրանց ընդհանրապես չի վերաբերվում։ Ասենք գալիս են անենց բաներ, ուղղակի բոլորի ստեղն է հասել, նաև ժողովրդի ստեղն է Բայց հասել։ դա արդյոք Հերթով կլինի, հերթով կլինի։ Պարոն Սիմոնյան, արդյոք դա այդ զայրույթը վարչապետի կամ Եկեք գնանք։ Մոտը չկանգնեցինք։ Բայց ոչ լուսամուտի մոտ էլի։ Բա որ հիսա Ասես մեջտեղ էլի։ Եկեք էս կողմ։ Դե լավ, էսքան մի հատ տեսնենք։ Եկեք էս կողմ, Կարինե ջան։ Պարոն Սիմոնյան, ես ուղիղ հարցնեմ։ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից Всё, մի կռիվ արեք, երեխեք։ Իմ հետ կռիվ արեք։ Մի վիճեք լավ։ Հարգելի գործընկերոջս ասում եմ։ Խորհրդարանում Նիկոլ Փաշինյանը երկու անգամ ընդդիմադիրներին անվանեց համբար։ Ում էր ասում եւ արդյոք պետք է ներողություն չխնդրի այս հայտարարության համար, պարոն Սիմոնյան։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիրները պետք է ներողություն խնդրեն, որովհետև այդ ամեն ինչը ընդդիմադիրների գործունեության, այդ լկտիության, պահվածքի հետևանք է, որովհետև անընդհատ, գիտեք ինչ, այդ աստիճանը դահլիճում դուք չեք զգում ինչա կատարում, տեսախցիկներով, վերևից շատ բան է երևում։ Այդ աստիճանը լարվածության անընդհատ բարձրանում է, սկզբից սկսում են քեզ ընդհատել, երբ որ դու միտք ես ասում։ Հետո դրանից հետո սկսում են դուով խոսալ։ Հետո դրանից հետո սկսում են սուտ խոսալ, ակնհայտ սուտ խոսալ։ Հետո դրանից հետո սկսում են բղավել։ Հետո դրանից հետո սկսում են կոլեկտիվ ձևով բղավել։ Այդ լարվածությունը բերում հասցնում է նրան։ Ինձ ամենաշատ տրվող հարցը գիտեք որն է, որ մարդկանց հետ շփվում եմ, ասում են՝ «Ալեն ջան, ոնց ես դիմանում, ոնց է քո ներվերը դիմանում»։ Ասենք դուք չեք պատկերացնում այդ լարվածությունը ինչ աստիճան է։ Ձեզ թվում է տենց եկան, սենց կանգնեցին, ասեց մատոռ ռեկ, գնաց ու սկսում են իրար վրա գոռալ։ Արդարացում է, պարոն Սիմոնյան։ Դա արդարացում չի, բնական է, դա արդարացում չի, բայց դա պետք է հասկանալի լինի յուրաքանչյուր մարդու համար, եւ վարչապետն էլ, ես էլ, մնացած բոլորս մենք մարդ ենք, մսից, արյունից ենք, մարդ ենք, եւ մենք էլ նյարդեր ունենք եւ համբերություն ունենք, ասենք, ասում եմ, այդ լկտիությունը, այդ երեսպաշտությունը, որ ասենք, որ կողքիներով նստած, իրար կողք նստած, իրար կողք նստած, մեկը էս ինչն է արել, մեկը էն ինչով է հայտնի, մեկը էն մյուսով է հայտնի, մեկը էն մյուսով է հայտնի, գալիս ասում են՝ «Բռնեք նրանց», էս այդ գալիս է իսկական, վարչապետը ճիշտ էր ասում, այստեղն է հասնում։ Բայց եթե իրենք, բայց Հերթով, հերթով, ինքը, հետո դու, հետո դու։ Եթե իրենք, ինչպես դուք եք ասում, կոռուպցիոն տարբեր դրվագներով անցնում են կամ նախկինում ինչ-ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են եղել, դա արդյոք նշանակում է, որ իրենք չպետք է բարձրաձայնեն իշխանության կասկածների, կոռուպցիոն ինչ-որ դրվագների հետ կապված կասկածների մասին, եւ դա արդյոք նշանակում է, որ վարչապետը Եկեք հերթով, էլի, այդ հարցը, Շոկ ջան, ոչ մեկ չի ասում մի բարձրաձայնեք։ Ոչ մեկ դրա մասին չի ասում։ Այն բանը, որ իրանք այսօր բարձրաձայնում են, դա շնորհիվ Նիկոլ Փաշինյանին է։ Այն բանը, որ դուք այդ հարցը ինձ այսօր տալիս եք, դա շնորհիվ Նիկոլ Փաշինյանին է։ 2010, կարեմ վերջացնել։ Նրա որ խոսքի ազատությունը, մտքի ազատությունը, մարդկանց ազատ արտահայտվելու իրավունքը այսօր ամենաբարձրն է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Սա ամենաբարձր աստիճանն է ու դա չի կարող ձեր կողմից մեկնաբանվել, որ իրենք պետք է չբարձրաձայնեն։ Երկրորդը, երկրորդ ասպեկտը, այն, որ դուք ասում եք պետք է չբարձրաձայնվի, վարչապետը երեկ դրան պատասխանեց, վարչապետը դրան պատասխանեց։ Մի բան է, հիմա, ասենք, բռնենք ձեր, օրինակ, չգիտեմ, ձեր կամ մյուսի լրատվամիջոցով մի հատ բան գրենք եւ գնանք այդ մարդկանց վերցնենք, տանենք, գցենք պատվալները եւ իրականացնենք բան, այդ տարբերակը բերելու է նոր Սերժ Սարգսյանական, Ռոբերտ Քոչարյանական ռեժիմի, երբ որ մարդկանց ուղղակի տանում գցում են, հա, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք պատկերացնում, մենք էլ ենք տեսնում, մենք էլ ենք ասել, մենք էլ ենք հայտարարել, որ այդ մարդիկ արել են մեծ քանակով հանցագործություն, դրանք ընտրություն կեղծելա, մարդկանց գնդակարելը, մարդ են սպանել, մարտի 1-ին քաղաքական սպանություններ են տեղի ունեցել, գողություններ, պետական գույքը սեփականաշնորհել են, նվիրել են ուրիշ երկրների, ինչ ասես արել են, բայց եթե մենք այդ ամեն ինչը անենք, ուղղակի վարչապետը կամ որևէ այլ պաշտոնյա ասի սրան տարեք գցեք բանտը, մի տարի հետո մենք դառնալու ենք իրանք։ Դրա համար մեր պրոբլեմը հաճախ ասում ենք, որ իրավապահ մարմինների մասին, դատարանների մասին ինչ ենք խոսում։ Հիմա մենք երկու քարի արանք ենք։ Այսինքն դառնալ դեսպոտ եւ բռնապետ, բավարարելով այսօրէական ժողովրդի պահանջը, որ ասում են տարեք դատեք դրանց, բառացի ասում են տարեք դատեք դրանց, անունները տալով ասում են հերիք եղավ, ասում են տարեք դրանց գցեք բանը։ Խեր անցյալ ընտրությունների մեր քարոզարշավի հաջողված, որտեղ ընտրությունները հաղթեցինք, բանը երկաթե մանդատը, խի երկաթե մանդատ, խի այդ չագուճ, ինչի համար, ինչ որտեղից առաջացավ, ինչի, չգիտեմ, գնդակը չէր, չգիտեմ, կամ որևիցե այլ բանը չէր, որովհետև ասում են մարդկանց տեղն է հասել, ու այդ մարդիկ ինչի ավելի շատ տեղը հասնում, որովհետև այդ մարդիկ գառների դեմքը բաները հագնում են, դիմակները հագնում են, գայլ լինելով, գալիս են նստում են ստեղ եւ ասում են, բա չիմացաք, տարան մարդուն 12 ժամ պահեցին, բա սա անելու բան ա, բայց իրա ձեռը մինչև ստեղ արյան մեջ ա, իրա ջեբ էն փողը, որով իրանք լրատվամիջոցներ են առնում, ոչ մի լրատվամիջոց նկատի չունեմ կոնկրետ, այն փողը, որոնք իրանք ծախսում են ընտրությունների եւ այս քաղաքական պրոցեսի վրա, այդ ամեն ինչ, այդ փողերը հոր տնից էին բերել, հերների տնից էին բերել։ Ես ասում եմ, եկել են ստեղից գողացել են, եկել են այս երկրից են գողացել, Հայաստանից են գողացել, քեզնից են գողացել, այս մարդկանցից են գողացել, գալիս ասում են, գիտեք ինչ, այ այս գործով հələ որ որևիցե մեկը հավաքված չի, հələ որ որևիցե մեկը արված չի, բա իհարկե, բա պետք է պորտկես, պորտկում է առաջացնում, բա դու գիտես ինքը քո գնահատականով, ժողովրդի գնահատականով, ինչ որտեղ նաև քրեական գործեր կան, այո, կան գործեր, որոնք շարունակվում են, ու այո, ինչ որ մարդկանց հետևից գալու է այս նույն դատախազը, գալու է, գալու է, պատժվելու են այդ մարդիկ, ժամանակի խնդիր է այն մարդկանց հետևից, ովքեր որ արել են այդ բաները, ովքեր զորք են մտցրել Երևան քաղաք, 2008 թվականին զորք են մտցրել եւ երևանցիներին ու հայաստանցիներին գնդակահարել են։ Այդ մարդկանց հետևից նայել։ Տեսեք, լսեք, լսեք, լսեք։ Ես հասկանում եմ, որ բոլոր 7 տարի եք ասում, բոլորը ուզում են հիմա եւ միանգամից։ Ասում եմ, կա այդ ընտրությունը, կա այդ ընտրությունը, դառնալ բռնապետ եւ անել այն, ինչ որ մենք անում ենք երկրի։ Մենք չենք կարա դա մեզ թույլ տանք, որովհետեւ մենք ունենք անվտանգային խնդիր։ Այդ որ Եվրոմիության դիտորդները գար, թող վերջացնեմ։ Թող դե այդ ապրես, ապրես, ապրես։ Դրա պատճառները շատ են։ Դրա պատճառները շատ են։ Բոլոր ամբողջ կազմով բան են եղել հետքեր վերացնելով։ Շատ եմ մարտի մեկը ասում, որովհետեւ մասնակցել եմ այդ ամեն ինչին, փամփուշտներ վերացնելով, վաղեմության ժամկետների պատճառով, իրավապահ համակարգի միգուցե ծանրաբեռնվածության պատճառով, բայց ասում եմ, դա չի փրկելու, դա չի փրկելու, նստելու են այդ մարդիկ, այդ մարդիկ եթալու են բանտ, իրանց արածները։ Ես հիմա վերացական եմ ասում, ինչ որ մեկին ես իրավունք չունեմ, տեսեք, նորից քաղաքական գործչին տանում եք այն դաշտ, որ ինքը ասի Պողոս Պետրոսյանը գնալու է նստի։ Ես չեմ կարա այդպես բան ասեմ, ես դրա իրավունք չունեմ։ Ես կարամ քաղաքական գնահատական տամ։ Ես այդ քաղաքական գնահատականը տվել եմ մինչև ընտրություններ, ես այդ գնահատականը տվել եմ մինչև հեղափոխությունը։ Դրա համար եմ ես հայտնվել ստեղ։ Ինչ որ մարդիկ ասում են իշխանության պատճառով եմ ես sense բան, այդ ոնց ստացվեց։ Խետ նույն Ռոբերտ Քոչարյանը ելնի, Սերժ Սարգսյանը ելնի, իրանց կողքի մակլավիկները ելնեն։ Ես իրանց մասին մինչև հեղափոխությունը չեմ ասել, բա ասել եմ, որ ես հայտնվել եմ Նիկոլի կողքը եւ հայտնվել եմ ես ինչ տեղը։ Ասածս հետեւյալն է, ասածս հետեւյալն է։ Թող մնան իրենց չափի մեջ, մնան իրենց չափի մեջ։ Կամ այդ ինչ ձե, չէ, թող խոսեն, խոսեն, խոսքը լինում է, խոսքը լինում է, խոսքը լինում է, դրա պատասխանը լինում է։ Դուք երեկվա նիստը չեք հետևել։ Այն հարցը, որը որ վերջինն էր եւ որից հետո տեղի ունեցավ այդ, եւս մի քանի անգամ տարբեր տեղերից այդ հարցին Վարչապետը պատասխանում է։ Եվ վարչապետը նույնիսկ իր խոսքի մեջ ասում է՝ դուք նախ սուտ եք ասում, երկրորդը ես ձեզ արդեն պատասխանել եմ, չեք լսում նիստը։ Եթե գնացեք, գցեք այդ բանի։ Ես հիմա բառացի հիմա չեմ հիշում, բառացի, լսեք, ասում է, հետո հասարակ բան, հասարակ բան, կգամ ստեղ եմ, չէ, չեմ գնացել, չէ, Ռուզան, չեմ գնացել։ Դուք էլ չեք գնում, չէ, չեք գնում, չէ, հերթ գալու է, մի անհանգստացի։ Ասում է, տանում եք հարցարակ, օրինակ, հեսա հես էլ նույն հարցազրույցը կտամ։ Հարցազրույցը, ճեպազրույց ենք տալիս։ Ճեպազրույց էլ կլինի, հարցազրույց էլ կգամ, քո մոտ հատուկ հարցազրույց կտամ։ Տեսեք, ասում է, ճանապարհների, բառացի, ճանապարհների գումարները մսխում եք, մի քանի անգամ նույն ճանապարհը սարքում եք։ Դուրս է գալի նախարարը, պատասխանում է, ասում է, հարգելիս, այն ճանապարհը, որը որ չի, լավը չի, եւ որը որ վերանորոգվում է, պետությունը դրա համար փող չի տալիս։ Այսինքն պատրաստչիկը սարքում այդ ճանապարհը, գալիս են, պետությունը չի ընդունում, նույնը վերաբերում է մանկապարտեզին, նույնը վերաբերում է դպրոցին։ Լսեք, ես անիվ, ես իրավաբան, այդ որևիցե, տեսեք, բայց ով, լսեք, այդ, տեսեք, տեսեք, վերջացնեմ, վերջա, իսկ ով, որտեղից դուք իմացաք անիֆի մասին։ Ուզում եմ իմանամ, որտեղից իմացաք։ Բազմաթիվ լրատվամիջոցներ։ Իսկ որտեղից այդ լրատվամիջոցները իմացան։ Կարա, ուզում եք երկիրը, ուզում եք երկիրը փակ երկրի օրինակ բերեմ եւ անիֆների եւ մնացածի մասին չիմանալ։ Դուք գիտեք, որ 2018 թվականից հետո մենք, ասենք, չեմ կարող հիմա շատ բան ասեմ, հիմնարկներ են եղել, որ զավոդներ են ունեցել, քցել ենք։ Զավոդ ենք քցել։ Ենթադրենք X կառույցը, չգիտեմ, նախարարությունը, քաղաքապետարանը, X քաղաքի ասֆալտի զավոդ է ունեցել։ Դրա մասին ձեր լրատվամիջոցները ոչ մեկ չի իմացել եւ չի գրել։ Բայց ո՞նց իմացա, որ դրա մասին։ Կամ ինչ որ մեկը ասում է, որ այդ գործը փակվավ գնաց եւ այդ գործով որևիցե բան չի լինելու, դա մեր պրոբլեմն է, այդ պրոբլեմը ոնց որ մնացած մեր թիմի անդամները գնացին, ոնց որ մնացած թիմի անդամները, վերջինն եմ, վերջին բանը, գնացին նստեցին, այն մարդիկ, ովքեր որ մեր թիմն են ներկայացրել եւ նման բան են արել, կամ մեր թիմը չեն ներկայացրել, գնալու են բանտ։ Խի այդ իմ մոտիկ բարեկամին կտանեն կնստացնեն, այն մյուսին կտանեն կնստացնեն, այն մյուսին կտանեն կնստացնեն, ինչ որ մեկի մոտ կասկած կա, որ իրավապահները գործողություն են անում, մենք չենք թողնում, կամ ասում ենք ինչ որտեղ գործողություն եք արել, դրա մասին մի ասեք։ Երեխեք, հասկացեք, իրականությունը ուրիշ է։ Այն հին իրականությունը, որոնք իրանց լեզվամտածելակերպը եւ միտքը կա, այդ չկա էլ, պրծել է, այդ իրանց տրամաբանությունն է։ Խնդրեմ, մի րոպե, մի րոպե, հեսա նեղանալու է, գնա իմ ընկերն է, ես չեմ ուզում, որ ինքը նեղանա։ Բայց իմ ձայնը կտրվել։ Պարոն Սիմոնյան, երբ որ վարչապետը ուղիղ ասում է, դու նստելու ես, դա քաղաքական հրամետ, թե իրավապահներին հատուկ ցուցում, մեկ։ Երկրորդը, դուք ասում եք, հիշեցնում եք մարտի 1-ի դեպքերը, դա իհարկե ձեր իշխանության քաղաքական կապիտալն է, դուք հենք դարձրեցիք եւ եկաք իշխանության, եթե սխալ եմ, կարող եք ուղղել։ Դա սխալ ես։ Այսինքն ոնց կարելի է այն փաստը, այն փաստը, որ այսինքն պետություն իշխանությունը Երևանի կենտրոնում դրել է 10 հոգի մարդա գնդակահարել, գնդակահարել տարբեր տեղերից, հետևից, մեջքից, ամեն տեղից գնդակահարել է, ու դա մեր քաղաքական կապիտալ է։ Վերջում է տարել են, նստացրել են, ասենք հայլուրով ցույց էին տալիս, որ վառված կրակի մեջ բանը ներարկիչներ էին գցել, շպրիցեր էին գցել, որ ստեղ նարկոմաններ են, ու մենք դա դարձրել ենք մեր քաղաքական կապիտալը։ Դա Սերժ Սարգսյանի, որ ասեց դուք մարտի 1-ից դասեր չեք քաղել, եւ 10 անգամ ավելի շատ մարդ դուրս եկավ իրան ապտակ տալու, ապտակ տալու, ասելու մի հատ հələ ռադդ քաշի գնաց տեղից, հոգիներս կերար, այդ իրանց քաղաքական սև էջերն է, այդ քաղաքական սև էջերն է, որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում բանը գույքը պարտքի դիմաց տվեց ուրիշ երկրներին, գնաց Իրան, որ պետք է հիմա սաղդ գալիս ասում եք, բա մեր գազատարը, բա մեր կախվածությունը, բա գները, բա էս, բա այն, բա գնացեք Իրանից գազ բերեք, տրանզիտ տրուբեն գնաց սարքեց ավելի պուճուր ծավալի բան, որը որ հետո Սերժ Սարգսյանը տարավ տվեց բանը հայռուս գազարտին, հայռուս գազարտը վերջում տվեցին բանին, ամբողջությամբ այլ երկրին։ Չեմ ասում այդ այլ երկիրը վատն է, այդ այլ երկիրը շատ լավն է, ինքը իր շահերն է պաշտպանում։ Ու դա մեր քաղաքական կապիտալն է, սա դա իրանց ամոթն է, որ ասում ենք, սենց են անում, սենց բաներ են անում։ Իշխանության ամոթը որն է, հայաթափված Արցախ։ Մեր իշխանության, մեր իշխանության ամոթը, մեր իշխանության ամոթը, մեր իշխանության ամոթը հեն է, որ մենք նախ այս մարդիկ հələ որ որոնք որ այսօր քաղաքական դաշտը թույլ չեն տալիս, որ ընդդիմություն ձևավորվի, իրանք դեռ բանտում չեն։ Այդ է մեր քաղաքական ամոթն է։ Մեր քաղաքական ամոթը հեն է, որ մենք գալով 2018 թվականին իշխանության, մենք նույն տրամաբանության մեջ էինք ապրում եւ մտածում Ղարաբաղի հետ կապված եւ հավատում էինք եւ վստահում էինք այն նույն տրամաբանությանը, որը որ գոյություն ա ունեցել 30 տարի, այսինքն որ կզանգենք ռուսին, ինքը պատերազմը կկանգնացնի, եւ մենք կարանք ոչ մի բան չանենք Ղարաբաղի համար։ Մենք կարանք մեր գեներալները ախռանիկներով եւ տներով ման գան։ Մենք կարանք ոչ մի բան չանենք, կզանգենք ռուսին, ռուսը կպահի այդ պատերազմը։ Այդ է մեր քաղաքական ամոթը, որովհետեւ մենք մտածում ենք, դե լավ, եթե այդ համակարգը գործել է, եկեք այդ համակարգին ձեռք չտանք, փորձեցինք տնտեսությունը, բան, բայց պատերազմը գցեցին մեր ջեբը ու գնացին։ Այո, ամոթ է, որ մենք թույլ տվեցինք, որ պատերազմը, այդ խաբկանքը, այդ սուտը գցեցին մեր ջեբը ու իրանք թռան, որտեվ ահա ես գիտեք ինչն եմ հիշում, ես դրա մասին գրել եմ։ Սերժ Սարգսյանին տանում են դատեն 2020 թվականի հունվարին, տանում են դատեն կոռուպցիան բանը, մեգաֆոնը վերցնում, ասում է. «Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում»։ Այ ինչ Արցախ։ Ես ասում եմ, ինչ է խոսում, ասում ենք, էս ինչի մասին է խոսում, իրան տարել են Ղարաբաղի հարցով են դատում։ Իրանք շատ լավ գիտեին, իրանք ապրիլյան պատերազմի ժամանակ այդ ամեն ինչը գիտեին։ Այդ է մեր քաղաքական ամոթը, որ մենք նոր էինք ու չէինք պատկերացնում, որ այդ աստիճանի թշնամաբար կարելի է Հայաստանին վերաբերվել ու հայ ժողովրդին վերա։ Այդ է մեր ամոթն է։ Խնդրեմ։ Սիմոնյան, ասում եք բռնապետ հո չենք դառնալու, բայց բազմաթիվ գործիչներ ասում են, որ Հայաստանը դառնում է բռնապետական երկիր։ Ու եթե հիշենք Նիկոլ Փաշինյանը, երբ ընդդիմադիր գործիչ էր, ազգային ժողովում նրա ելույթները ավելի սուր էին։ Հարգելիս, այդ բազմաթիվ գործիչները, որ ասում են բռնապետական երկիր, իրանք միշտ դա ասելու են, միշտ դա ասելու են։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունը մարդու իրավունքների աստիճանով ավելի բարձր լինի նույնիսկ եւ ինչ որ Ֆրանսիան կամ Անգլիան է, իրանք դա միշտ ասելու են։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունը աշխարհում 34-րդ տեղն է խոսքի ազատության։ Բռնապետական երկիրը եւ խոսքի ազատությունը անհամատեղելի են, չի կարա տես բան լինի։ Չէ, շատ վատ դեպք կա, շատ վատ դեպք կա։ Հանրապետություն կուսակցություն, լսեք, լսեք, քաղաքական հետևանքը, լսեք, լսեք, հարգելիս, դատապարտելը ո՞րն է, դա Հանրապետության կուսակցության հասցեատեր, գիտեք, հասցեատերը ով է։ Լսեք, քաղաքապետի ենթակայության, քաղաքապետը իրա կարծիքը ասել է, ես 100 անգամ ասել եմ, երեկ վարչապետը ասել է, հետևանքը, լսեք, գիտեք ինչն է կարևոր։ Կարևոր է, որ այդ հետևանքը Հանրապետություն կուսակցությունը բանը գիտակցի։ Պետք է իրանք գիտակցեն, որ այդ հետևանքը լինելու է։ Այդ հետևանքը կարող է այդ րոպեին չլինի, մի ժամից չլինի, բայց իմ կարծիքով Հանրապետություն կուսակցությունը, եթե հետևություն չարեց եւ իր վրա քաղաքական պատասխանատվություն չվերցրեց, Հանրապետություն կուսակցությունը ինչպես մի 6 ամիս առաջ բարձր արդյունքներ գրանցեց եւ վստահություն ստացավ ժողովրդից, դրա հակառակն է ստանալու։ Դրա հակառակն է ստանալու։ Այսինքն ՀՀԿ-ն ամեն դեպքում կարծում է, որ չպետք է պաշտոնավարի, բայց դա թողնում եք Հանրապետություն կուսակցության որոշման, ես ճիշտ եմ հասկանում։ Այո, ճիշտ եք հասկանում։ Այո, ճիշտ եք հասկանում։ Այո, ես կարծում եմ, որ ինքը պետքա պատասխանատվություն վերցնի իր վրա եւ Հանրապետություն կուսակցությունը ինչ որ ասում է Արամ Սարգսյանը, ճիշտ է ասում։ Ինչ որ պատճառաբանություն բերում է, ճիշտ է ասում։ Դու փորձում եք շահարկել տարբեր աշխարհաքաղաքական մի խաղեր, հա՞։ Որ ասում է ոչ է գնացել, դա Լսեք, դա էլ է պատճառը, իհարկե դա էլ է պատճառը։ Ձեզ թվում է դա պատճառ չի։ Լսեք, ամեն ինչ ինքը ճիշտ է ասում, հարցը դա չի, այսինքն այն բանը, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են ինչ որ մարդիկ, ինչ որ խումբ մարդիկ, ինչ որ մարդիկ, որոնք ակնկալիքներ ունեն, որ իրանք իրանց անունը կդնեն բլոգեր, կեթան Մոսկվա կամ կեթան մեկ այլ երկրի մայրաքաղաք, կեթան ու կասեն մենք ձեր շահերը պաշտպանում ենք, մեզ մի հատ սենց պուճուրիկ մեդալ տվեք եւ թուղթ տվեք, այդ ակնհայտ է։ Հիմա մի րոպե, առաջարկը, այսօր առաջարկը բացվել է, նոր ընտրությունների առաջարկների սեզոնը բացված է վաղուց։ Այն ինչ որ անում են դահլիճում նաև մեր այսպես ասած գործընկերներ, դա նույնպես հաջորդ ցուցակներում հայտնվել։ Այն որ բերում են նամակներ են տալիս, իբր ներողություն, թող վերջացնեմ։ Ես դա արդեն ասացի։ Ես այն որ բերում են նամակ են տալի։ Դա չի պարզ է, չէ՞ որ իրանք բոլորը հասկանում են, որ քաղաքացիական պայմանագիրը, որը որ սարի պես կանգնած է իր վարչապետի շուրջը, չի, ասենք այդ ինչ է, 2021 թվականին պատերազմից հետո քաղաքացիական պայմանագիրը այն ժամանակվա Իմ քայլը չքանդվեց։ Հիմա իրանք տենց լուրջ մտածում են, որ 18 հոգի մարդ բանաստեղծ է։ Կոռուպցիայի հետ կապված այսօր հրապարակում կար ճիշտ գուցե հերքեք, որ վերջին վարչության նիստում Հայկ Սարգսյանի հետ կապված է լուրջ խնդիր եղել, որ նա որոշ նախագծեր է բերում, ակնարկում է թիմակիցների այս կամ այն մասով որևէ այսպես կոռուպցիոն գործընթացների մեջ, այսպիսի դժգոհություններ եղել են Հայկ Սարգսյանի։ Որևիցե բան, ինչը որ քաղաքացիական պայմանագիր վարչության նիստից հետո հայտարարվել է ավել, ես ոչ իրավունք ունեմ ասելու, ոչ ճիշտ եմ համարում։ Այն ինչ որ հայտարարվել է, դա ասվել է այն հայտարարության մեջ, որը եղել է նիստից հետո քաղաքացիական պայմանագիր խմբակցության մեջ, մենք մշտապես բոլոր մամուլի մեջ գտած հարցերը մշտապես քննարկում են։ Մի րոպե շողից սպանել ես։ Բոլոր Ասում են իր բերած օրենքների Չէ, հետևում է չէ, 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 չէ։ Մշտապես բոլոր այն բաները, որոնք որ դուք ասում եք, որ դա չի քննարկվում, հետևանք չի ունենում, հետևանք ա ունենում ոչ միայն իրավական առումով, այլ նաև քաղաքական գնահատականի առումով եւ քաղաքական վերլուծության առումով։ Եվ այդ մենք ունենք ինքնաքննադատության օրեր եւ այլն եւ այլն, եւ դա նաև վերաբերվել է ինքնաքննադատության օրերի Ձեզ կապում է մեկի ժամանակ։ խաղամոլության հետ կապված բիզնեսների հետ, պարոն Չէ, չկա Սիմոնյան, եւ տենց ասում են բան։ Հայկ Սխալ են Սարգսյանի հետ ասում։ դուք Սխալ են թիրախավորում եք դրա հետ ասում, կապված։ սխալ են ասում, սխալ են ասում, նման բան չկա։ Ի դեպ հարցազրույցը երկու ամսի 9-ին կնայեք, դրա այդ հարցին էլ եմ անդրադառնում, նման բան չկա։ Պարոն Սիմոնյան, երբ որ դուք ասում եք, ձեր թիմն էլ դատապարտում եք այդ թաղապետարանի դեպքը եւ ասում եք, որ ձեր կարծիքով, այո, պետք է պաշտոնավարումը դադարեցնի Հանրապետություն կուսակցությունը իր Ես իմ կարծիքն եմ ասում։ Ես հասկացա, բայց սա արդյոք նշանակում է, որ քաղաքապետը նրան ազատելու կաշկանդվածություն ունի, որ կոալիցիան չփլուզվի։ Եթե չեմ սխալվում, պարոն Սարգսյանը արդեն հայտարարել է, որ նույնիսկ եթե նման որոշում կայացնի, կոալիցիան չի փլուզվելու եւ ինքը չի սատարելու այն ուժերին, որոնց ինքը համարում է ռուսամետ եւ տարբեր տեղեր դրա։ Ուստի ձեր հարցը, կարծում եմ, պատասխանը կա այդ հայտարարության մեջ։ Թաղապետ էլ ասել են, կարծեմ, Մալաթիա Սեբաստիայի ասել են, որ շղթայական կարող է Պաշտոնը վայր դնելը եւ կոալիցիան բաժանելը դա տարբեր բաներ են, մեկ։ Երկրորդը, դա որևիցե կերպ չի նշանակում եւ չի կարող նշանակել, որ դա քաղաքապետին ինչ-որ ձևով սպառնում է։ Ես չեմ կարծում, որ Հանրապետություն կուսակցությունը սկսելու է իրեն նման հակառակ կուսակցության հետ որևիցե ձևով համագործակցել եւ նման մտավախություն չկա, ոչ։ Գիտեք ինչ, իրանք մեր գործընկերներն են, մենք իրանց հարգալից ենք վերաբերվում եւ ինչպես ես ասացի, պարոն Սարգսյանի բոլոր ասած հիմնավորումները ես համարում եմ ճիշտ եւ տեղին, բայց դուք ինչ թողեցիք ես ավարտեմ։ Միևնույն ժամանակ քաղաքական պատասխանատվություն վերցնելու բան ա պետք, համարձակություն ա պետք։ Եւ այդ համարձակությունը եթե իրենք դրսևորեն, նույն Տիգրան Տեր-Մարգարյանը դրսևորի, պարոն Սարգսյանը դրսևորի, ես վստահ եմ, որ դա միայն եվրոպամետ, ազատ մտքի, ազատության ջատագով ուժին միայն դրական բան կբերի հաջորդ ընտրությունների ժամանակ։ Տիգրան Ավինյանը Շոկ ջան, ուզում ես կամ Ազատություն ռադիոկայան, շնորհակալություն։ Ինչու Տիգրան Ավինյանը չի ազատում թաղապետին։ Ինչու չենք ուղարկում Մոսկվա, որովհետև Ալիևը ուղարկում է ու չի գնում։ Հիմա մենք հակառակը չենք գնում, գնում ենք ու չենք ուղարկում։ Ես չգիտեմ ինչի չենք ուղարկում, դա իմ տիրույթում չի այդ որոշում։ Դուրս ենք եկել, այսինքն Բայց հետո ՀԱՊԿ-ի միջոցառումը չէ, ինչ կապ ունի դա։ Չգիտեմ, ես ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ վարչապետի մասնակցությունը պայմանավորված է միայն եւ միայն այն հարգանքի տուրքով, որ մենք վետերաններ ունենք, ես էլ եմ միջին բանը, մենք հա դե մահացել են մարդիկ 80 տարի անցել, ես նույնիսկ ինչ որ մարդկանց իմ այսպես ոչ թե միջոցներով իմ մի խոսքով իմ հնարավորությունով մենք մարդ ենք ուղարկել, մեր պատգամավորներից էլ է մարդ գնացել։ Մենք չենք կարա այդ մարդկանց արածը ուրանանք, հա, նես չի որ ենթադրենք ինչ որ այլ շքերթ կամ այլ տեղ ինչ որ բան ա եղել, մենք հրավեր ա եղել, մենք չենք գնացել, եւ կարծում եմ վարչապետի մասնակցությունը, ներողություն այդ բառի համար, բոլ-բոլ է։ Պարոն Սիմոնյան, որոշ լրատվականներ գրում են, որ ՔՊ-ի և վարչապետի վարկանիշը պատմական ցածրում է և դրան զուգահեռ բարձրանում է Ռոբերտ Քոչարյանի վարկանիշը։ Ինչպես կմեկնաբանեք։ Լավ էլ է։ Ռոբերտ Քոչարյանի վարկանիշի հետ մասին խոսելիս միշտ պետք է հիշել, որ Ռոբերտ Քոչարյանի նախագահական բացարձակ իշխանություն ունենալու ժամանակ չի կարողացել երբևիցե իր մրցակիցներին, նորեկ մրցակիցներին քաղաքական դաշտում հաղթի։ Դա խաբկանք է, թող իրանք իրանց հույս տան։ Այո, կարող է մեր վարկանիշը, վարչապետի վարկանիշը, իմ վարկանիշը, տատանումները ապրի եւ ընդհանրապես բոլոր գործող իշխանությունների վարկանիշները, որոնք որ գործ են անում, այլ ոչ թե փորձում են ինչ-որ մեկին հաճոյանան եւ պոպուլիզմով զբաղվել, այո, իջնում բարձրանում է, բայց ես ներողություն եմ խնդրում, նորից եմ ասում, չի մի համարեք, որ սա ինչ որ իրականություն է, որը ցանկալի իրականություն է։ Ես վստահ եմ, ես վստահ եմ միանշանակ, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաջորդ ընտրություններին, չեմ կարծում նաև, որ մենք դաշինքով ենք գնալու, դա իմ վստահ կարծիքն է, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 1 տարի հետո Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ խոսելու է եւ ստանալու է 50+1 ձայներ։ Միանձնյա ամենայն հավանականությամբ կազմելու է իշխանություն եւ շարունակելու է այն բարեփոխումները, որը որ Հայաստանի Հանրապետությանը պետք է։ Այն ինչ որ մենք արել ենք Հայաստանի Հանրապետության դրական, որ չընդհատես կիմանաս, որ չընդհատեք։ Նախ Ռոբերտ Քոչարյանը այդ հարցում մեզ, նախ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մեզ կօգնեն այդ հարցում, ինչպես նաեւ Արտուր Վանեցյանները եւ մնացած նման մարդիկ, հենց իրանք մտնեն եթեր, մեր վարկանիշը կսկսի բարձրանալ։ Եթե դրան միանան Վազգեն Մանուկյանները եւ Բագրատ Սրբազանները, վարկանիշը եւս 5 սանդղակով կավելանա։ Իսկ եթե իրենք բոլորով սկսեն տենց բաներ անել, ես կարծում եմ մենք կարանք ուղղակի տանից դուրս չգանք։ Այդ մեկ, երկրորդը, այդ մեկ, այդ մեկ, մեր ընդդիմախոսը ամենամեծ մենք ենք։ Մենք։ Չէ, հիմա որ ասում։ Մի հատ երկրորդն էլ ասեմ, էլի։ Մի հատ երկրորդն էլ ասեմ, էլի։ Մի հատ երկրորդն էլ ասեմ։ Հեսա կասեմ, բոլոր հարցերին պատասխանը նորից եմ։ Երկրորդը, այն աշխատանքները, այն գործը, որը որ մենք արել ենք, այն ամեն ինչ որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, որը որ մենք միգուցե մի քիչ վատ ենք ներկայացնում, տանելու ենք մարդկանց ներկայացնենք եւ վարչապետի շփումը, մեր շփումը Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ քարոզարշավի ընթացքում շրջադարձային փոփոխություններ է տալու ընտրությունների արդյունքի վրա։ Ես դրա մեջ վայրկյան կասկած չունեմ։ Մենք հիմա, ասում եմ, դուք այդքան վատ բաներ եք գրում, ասում, դուք չէ, էլի ընդհանրապես եմ ասում, գրում, ասում, չէ։ Ես ամեն օր ոտքով իջնում եմ։ Ես երեկ նիստից հետո ոտքով եմ իջել, դրանից մի օր առաջ իջել եմ։ 5-6 անգամ նկարվել եմ, մարդկանց հետ զրուցել եմ, դրսից եկած մարդկանց հետ, Երևանում ապրող մարդկանց հետ։ Ժողովուրդ, այս Facebook-յան իրականությունից դուրս կա իրականություն, որտեղ իմաստուն հայ մարդը գիտի, որ ա ինքը նախնիների վերադարձը երբեք չի ցանկանում, երբեք թույլ չի տա։ Բ, ինքը հասկանում է, որ այնուամենայնիվ, հա, այսօրվա իշխանությունը սխալվում է, ճիշտ է ասում, բայց այսօրվա իշխանության տերը ինքն է։ Ինքը կարենալու է գնա փոխի։ Երրորդը, այսօրվա պես հասանելի իշխանություն Հայաստանի Հանրապետությունում երբեք չի եղել ու չի էլ լինելու, շոր քո հարցերն էլ չեմ պատասխանելու։ Եւ չի լինելու։ Էլ չեմ ասում, այն փոփոխությունները, որ մենք արել ենք, այն հարկային փոփոխություն։ Ժողովուրդ, այսօր բիզնեսմեն կա, որ իմ անվտանգության աշխատակցի կամ վարչապետի աշխատակցի ղեկավարի անունը կամ հեռախոսի համար ունի, որ ինչ-որ զանգի հարց լուծի, կամ իր հարկայինի պետի համար ունի, որ զանգի իր հարկայինի հարցը լուծի։ Ժողովուրդ, ուզում եք ասեք, այդ ամեն ինչը մարդը չգիտի ու չի գնահատում։ Շատ լավ գիտի։ Կարինեն հարցեր տա, ստոպ, Կարինեն կա, չէ, բան էր հարցնում։ Մեր ով է հիմնական ընդդիմախոսը։ Նայեք, 21 թվի ձեր խաղաքարտը, այսպես ասած, խաղաղության պայմանագիրն էր, որ խաղաղություն է։ Չէ, չէ, 21 թվի, 21 թվի որոշիչ Ընդդիմախոսները պատերազմի կուսակցությունն էին։ Այո, ասեցի չխոսես։ Խաղաղության գործընթաց, այսինքն խաղաղություն բերելու։ Հիմա եթե 26 թվին ամեն դեպքում Ալիևը չհամաձայնի ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը, ո՞րն է լինելու ձեր այսպես հիմնական առաջարկը։ Ես ձեր հետ չեմ համաձայնվի 21 թվականի ընտրությունների արդյունքի հետ կապված։ 21 թվականի ընտրությունների արդյունքները հետևյալի մասին էին։ Առաջինը, Ռոբերտ Քոչարյանի փառահեղ միտինգներ Հանրապետության հրապարակում, երբ որ մարդիկ տեսան այդ մարդկանց ու հասկացան, որ ալարել չկա, հասկացան, որ իրանք պետքա կանգնեցնեն այդ մղձավանջը, այդ պետականության կորուստը, որը Հանրապետության հրապարակում հավաքվել էր եւ սպիտակ վերնաշապիկներով փորձում էր, ասում եմ, գայլերը, տենց այդ բաները, գառան դեմքերը հագած, փորձում են մարդկանց խաբել։ Մեկ, ասում եք պետականության կլինի, հիմա օկուպացված տարածքներից խոսամ, թե առաջի հարցին խոսամ։ Կարամ են մնացածից խոսամ։ Այդ դրան ենք կգա, դրա մասին ենք խոսում։ Կարինե ջան, կլինի պատասխանեմ հարցից, չպատասխանեմ հարցից։ Չպատասխանեք։ Գիտես որ պետականության կորուստը, որ Ռոբերտ Քոչարյանը գալու էր Հայաստանի Հանրապետությունը տաներ միացներ Ռուսաստան, Բելառուս միությանը եւ հայտարարեին, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի առևտուրը ավելի շատ է, քան թե Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի։ Եւ այո, այո, այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր շահը չպետք է հետապնդեր եւ Ռուսաստանից Հայաստան պետք է փող չբերեր, այո, պետք է Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանից էլ փող բերենք, լցնենք, Ամերիկայից էլ, Ֆրանսիայից էլ, բոլոր հնարավորությունները պետք է օգտագործենք, բայց միևնույն ժամանակ կոնյակի գործարանը, Արմենթելը, ռուս գազի տրուբեն չպետք է տանենք, տանք ուրիշին եւ ասենք, դե քեզ նվեր 250 միլիոն դոլարի համար։ Էտա, այսինքն ձեր խնդիրը այնա, որ մենք Ռուսաստանից փող ենք բերել, то Ռուսաստանից է պետք է փող բերենք, ամեն տեղից է պետք է բերենք ու աշխատացնենք մեր երկրի համար, լավ ենք արել։ Այսինքն որ իրանց ասում ենք դուք մեզ գցեցիք, իրանց ասում ենք մեզ թողեցիք մենակ, թողեցիք մենակ, թողեցիք մենակ թշնամու հետ, այդ որ իրանց ասում ենք, իրանց դուրները չի գալիս, որ ասում եմ հիբրիդային պատերազմը դուրները չի գալիս, թող միացնեն իրանց հեռուստաալիքները, այն մանկուրտ բառը, փառահեղ բառ, այն մանկուրտները հայկական ազգանուններով, որ ասում են, դե եթե Հայաստանի հետ հարաբերությունները Ռուսաստանի հետ փչանա, Ռուսաստանը կտխրի, Հայաստանի Հանրապետությունը գոյություն չունենա։ Այն դեպուտատները իրանց, որոնց որ մուտքը Հայաստանի Հանրապետություն փակա, որ հոխորտում են, Հայաստանի Հանրապետության վարչապետի անունն են տալի, իմ անունն են տալիս, որոնք ընտրված են։ Արա, այդ երկրի ընտրված իշխանությունն է։ Դուք գնացեք ձեր բանի մեջ ապրեք, այդ ձեր տրամաբանության մեջ ապրեք, մեր երկրի ղեկավարի հետ ինչ գործ ունեք, մեր երկրի ղեկավարը դուրները չի գա մեր ժողովրդի, դուրս կգան 2026 թվականին, ընտրությունների միջոցով կփոխեն նոր, դուք տենց բան կարաք անեք։ Ի դեպ, Մի անվանեք իրան տենց, մի անվանեք։ Ինքը իրան անվանում է, ինքը շատ ծանր է տարել, ինքը շատ ծանր է տարել այդ իմ արտահայտությունը։ Հեռοδորաբանությունը փոխվել է։ Դուք մեղմ էիք առաջ, հիմա նորից կոշտացել։ Ես ես մեղմ լինելու չլինելու խնդիր չունեմ։ Կա Հայաստանի Հանրապետության շահ։ Ես ռուսական իրականությունը լավ եմ ճանաչում։ Ես ռուսաց լեզուն, գրականությունը, պատմությունը տիրապետում եմ հաճախ ավելի լավ, քան իմ մասին վատ բան խոսացող ռուս գործընկերները։ Ես հարգանքով եմ մոտենում ռուս ժողովրդին, մեծ հարգանքով եմ, իմ մեծ ազգ է, ուժեղ ազգ է, բայց իմ ազգը ու այն մնացած բոլորը ես իմ հավասար սանդղակի վրա չեմ դնում։ Երբ որ ինձ նեղացնում են, իմ ազգին նեղացնում են, ես այդ դրա համար եմ ստեղ ժողովուրդ, ես պետք է իմ ժողովրդին պաշտպանեմ ու թքած թե ինքը վաղը ինձ չի սիրի, մյուսը ինձ չի սիրի, այն մյուսը իմ մասին վատ բան կասի, կամ իմ գլխին մի բան կսարքեն, ինձ մեկ է դա, հասկանում եք, որովհետև եթե ինձ մեկ չի լինի, ուրեմն ես մարիոնետ եմ, ուրեմն ես եմ ռուսական շպիոն, այլ ոչ թե իմ ասած մարդը։ Ուրեմն ես պետք է տամ իրancs դուդուկի տակ պարեմ, ես այդ բանը չեմ անելու, ու նաև ես եմ տանելու տամ հայ ժողովրդին ընտրություններից առաջ։ Այս դրա մասին եմ գնալու խոսամ։ Բայց երբ թուրքերն ու ադրբեջանցիները ասում են սահմանադրություն փոխեք, անկախության հռչակագիր։ Անենց ուրախ եմ, որ դու ստեղ ես ու ընդդիմադիր լրագրող ես, այնց հաճույքով եմ ռուսները, ռուսները, բայց երբ թուրքերն ու ադրբեջանցիների ասում եմ հայերը, հայերը գնում են ինչ-որ զիջումների, դա ինչի մասին է խոսում, պարոն Սիմոնյան։ Եվ բոլորը հենց դա են ակնարկում, որ հակառուսականի 2021 թվականն ասեցի, 2021 թվականն ադրբեջանական տանդեմի 2021 թվականը ասեցիր, 2020 թվականից սկսած, պատերազմից սկսած, ընդդիմադիր բոլոր գործընկերները եւ հեռուստաալիքները խոսում էին նրա մասին, որ մենք հեսա երկրորդ պատերազմն ենք ունենալու, երրորդ, լավ, երրորդ պատերազմ ենք ունենալու, որ Հայաստանի ինքնիշխանությունը կորցնելու է եւ Հայաստանի Հանրապետությունը վերանալու է։ Բոլորը դրա մասին են։ Ասում են բանակցողը պետք է փոխվի, որտեվ բանակցողը չի կարող գնա բանակցել։ Բանակցողը գնաց ձեր ասած տրամաբանությամբ, ստացավ հակառակորդ երկրի կողմից, որը քանակապես եւ ռազմականորեն ավելի ուժեղ իրավիճակում է գտնվում եւ մեջքին կանգնած է առնվազն երկու գերպետություն, մեկը Թուրքիան, մեկը Պակիստանը, գնաց իր հետ, ֆիքսեց իր սահմանը, ֆիքսեց սահմանը, այն ֆիքսել նշանակում է, որ այդ մարդը, որը պոտենցիալ կարա հարձակվի քո տարածքի վրա, ասում է ես ընդունում եմ, որ Վրաստանի էս կետից մինչև Պարսկաստանի էս կետ քո սահմանն է, այսինքն ինքը ասում է եղբայր վերջ, ընդունում եմ, այսինքն ես չեմ հարձակվելու, առնվազն ես իմ համար ու քո համար եւ աշխարհի համար ֆիքսում եմ, եկաք, եկաք ստեղ, գնացիք զիջումների, այդ սահմանազատումը, բանը, Տավուշը հանուն հայրենիքի, այսինքն գնացել սահման ենք ֆիքսել պոտենցիալ մեր վրա հարձակվող երկրի հետ, ասել է հա այդ քո սահմանն է, ժողովրդին վեկալել եկել էիք Հայաստանի Հանրապետության հրապարակ, որ այդ իշխանությանը, որը որ իրա վրա պոտենցիալ հարձակվող ուժին զսպել է, իշխանությունից զրկեք ու ասեք, որ այդ սահմանը ֆիքսելը վատ է։ Այդ մեկ, երկրորդը, այն մարդը, ում դուք ասում եք չկա, չի կարողանալու բանակցի, 17 կետի շուրջ է բանակցել, 17 կետ է, թող դե լավ էլի, դե լավ էլի, սահմանազատման թուղթն էլ եք ասում չի ստորագրել, հետո Ալիևը ստորագրեց, ասիկ օպ, ասիկ վայ ստորագրեց։ Հիմա 17, բա որ համաձայնեցրել է, բա քաղաքական եւ դիվանագիտական գործընթացը տենց մի անգամից սենց պետք է արվի, սկզբից 5 կետ էր Ադրբեջանը առաջարկում, այդ 5 կետը դառավ 7, 7-ը դառավ 10, 13 անգամ մենք այդ թուղթը, ասենք իրանք էլ ժամավաճառությամբ են, հա, ադրբեջանցիք զբաղվում, բան ու գործ չունեն, տանկերի մատորները անջատել էին եւ ասում էին, եկեք մի հատ թուղթ քննարկենք, որը մենք չենք ստորագրելու։ Հիմա եկել հասել ենք մի կետի, որտեղ 17 կետ ենք ֆիքսել։ Ի դեպ, նորից առիթը օգտագործելով, այդ 17 կետը Հայաստանի Հանրապետության անկախության մասին է, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին է։ Այն ձեր ասած տեղերի մասին է, որտեղ իրանք են մտել, ու նաև այն տեղերի մասին է, որտեղ մենք էլ ենք առաջ ինչ որտեղ սահմանել։ Այդ որ տարբեր տեղեր, էլ 90-ականներից սկսած, այդ գիծը, այս կողմ, այն կողմ, այդ սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովը դա է շտկում։ Տեղ չկա, որ մենք Ադրբեջանի, ասենք մի սանտիմետրով մտել ենք Ադրբեջանի տարածք։ Կա հարց, կա, լավ էլի Կարինե ջան։ Ոչ ստորագրեց ինչ ես ասելու, բայց ստորագրեց, բայց այդ օրը չէր ժպտում։ Արի ես կողմերը չեմ լսում։ Պարոն Սիմոնյան, դուք 2021 թվականին պողպատ համար գնացիք քաղաքացիներից, խնդրեցիք քվե, ստացաք քվեները, հիմա վարչապետը երեկ ազգային ժողովում հայտարարում է, որ գնում ենք ներկայացնում ենք, ինչպես դուք նշեցիք, կգնանք, կներկայացնենք մեր արած աշխատանքները, ասում ենք գնում ենք ներկայացնում, ասում եմ դպրոց մանկապարտեզ ենք սարքել, ասում են հələ մի ցրի, մի րոպե, Բաքվաչյանում Սեժխի նստած չեն։ Հիմա այդ հարցը 2026 թվականին ինչպես եք պատասխանելու մարդկանց, իրանք ինչքան են ներկայացնենք դպրոցը, ասել են հələ մի ցրեք, Քոչարյանը, Սարգսյանը։ Հետաքրքիր է, չէ՞, որ ամենադժվար հարցը տալիս է ոչ ընդդիմադիր, դուք ընդդիմադիր չեք, չէ՞, ինչքան գիտեմ։ Հա, ոչ ընդդիմադիր լրատվա, խոսքի ազատությունը, այս կուսակցականն է ամենադժվար հարցը տալիս։ Դա բարդ է։ Դա իրոք բարդ է եւ այն, որ մենք անընդհատ եւ վարչապետը անընդհատ ներկայացնում է հատիկ առ հատիկ տրամաբանության մեջ հետ բերված գումարները եւ հետ բերված գույքը Հայաստանի Հանրապետության, դա դրա վառ օրինակն է։ Իսկ ինչ վերաբերում է ինչի Ռոբերտ Քոչարյանը մինչև այդ պահը նստած չի կամ նստած չի այն մյուսը, դա իրավապահների դաշտում է։ Ես այդ հարցին սկզբում պատասխանեցի, մեզ համար դժվար է եւ ոչ թե դժվար է, անթույլատրելի է զանգել Հայաստանի Հանրապետության դատախազին, ասել Ռոբերտ Քոչարյանը պետք է 4 ժամ հետո բանտում լինի։ Շատ ցանկալի է, շատ ցանկա, ոչ միայն իր հետ կապված, այս շատ տարբեր մարդկանց հետ կապված, ովքեր մարդագյուլել Հայաստանի Հանրապետության Երևանի կենտրոնում, որ վզներից տանեն գցեն պատվալերը։ Բայց ասում եմ, ես հրեշին սպանողը կդառնում է հրեշ, հա, մենք այդ հրեշին խեղճացրել ենք, մենք այդ հրեշին քշել ենք, մտցրել ենք իր բունը, մենք այդ հրեշին իր բնի մեջ պահելու ենք այնքան ժամանակ, մինչև ինքը իր պատիժը ստանա ու ինքը իր պատիժը ստանալու է։ Նիկոլ Փաշինյանը։